հիմնական ամենա ու բարդ վերքը դա ձախ դաստակի շրջանի վերքերն էին, որոնցով նա ըստ իր խոսքերի մցրել էր կենթանու երախը և պաշտպանվել էր Փառք Աստծո վիրացում բարյաջող անցել հիվանդի բուժման ընթացքը բավարարա 1.5-1.25 կոմերներ էլի անտառով կենթաներ էին նման գալի, խոզերին էին նման գալի ու մի մետր դիստանցիայից իր այդ ագրեսիվ գոռացնու հարձակվելը տևեց վայրկյան, սեկունդ։